10-րդ հարցը հայկական երկրորդ հեռուստաալիք լրաբեր լրատվական Արմինե Թամրազյանը հարցնում է. Առողջապահության համաշխարհային կազմակերպության համաճարակաբանները պնդում են, որ բժշկական դիմակներ պետք է կրեն հիվանդ կամ հիվանդներին խնամող մարդիկ ու բուժհաստատությունների աշխատակիցները, եւ որ առողջ մարդկանց դիմակի ոչ ճիշտ կամ երկարատև օգտագործումը կարող է առողջական լուրջ վնասներ հասցնել։ Երբ վարակի տարածման մասին լուրեր տարածվեցին եւ երկրում դիմակի դեֆիցիտ կար, ՀՀ առողջապահության նախարարն ու դուք նշում եք, որ առողջ մարդկանց համար դիմակ կրելը պարտադիր չէ, իսկ Արսեն Թորոսյանը մասնագիտորեն մեկնաբանում էր, որ վիրուսն այնքան փոքր է, որ կարող է դիմակի ծակոտիներից էլ անցնել։ Հետո նաև ասաց, որ դիմակը չի պաշտպանում վարակից, ուղղակի նրա համար է, որ մարդը ձեռքը մեխանիկորեն չմոտեցնի բերանին եւ քթին։ Այժմ, երբ դիմակ է ներկրվել Հայաստան եւ երկրում տեղական արտադրություն է սկսվել, դիմակ կրելը դարձավ պարտադիր։ Ի դեպ, այն չի կարելի կրել 3 ժամից ավելի։ Դեղատներում մեկ հատն արժե 200 դրամից ոչ պակաս, որն է այս պատմության տրամաբանությունն ու այսքան հակասությունների պատճառն ու ինչպես է հիմնավորում ոչ փակ տարածքներում դիմակրելու անհրաժեշտությունը, եթե արդեն կա մասնագիտական հիմնավորում, որ այն ուղղակի վնասում է մարդուն։ Գիտեք, նախ ես ուզում եմ արձանագրել, որ կորոնավիրուսի համաճարակի մեկնարկից ի վեր ամբողջ աշխարհի գիտելիքները վիրուսի վերաբերյալ անընդհատ եւ նրա դեմ պայքարի մեթոդների եւ դրանց արդյունավետության վերաբերյալ անընդհատ թարմանում եւ անընդհատ փոխվում են եւ դա միայն Հայաստանին չի վերաբերվում եւ դա վերաբերվում է ամբողջ աշխարհին։ Օրինակ մի պահ եղավ, երբ որ բոլորը շատ ոգևորված էին մալարիայի դեմ օգտագործվող դեղամիջոցով կորոնավիրուսը բուժելուն, արդեն գրեթե գալիս էին համոզվածության աստիճանի, հայտարարել էին նույնիսկ մի քանի տեղ, որ ահա բուժվում է դրանով, բայց հետո այդ հայտարարություններից սկսեցին նահանջել եւ հիմա այդ հարցում նույնպես անորոշությունները շատ են։ Նկատի ունեմ, այս ճգնաժամը նրանով, որ դրա պարամետրերը ժամանակ առ ժամանակ փոխվում են։ Հիմա խոսք է գնում նրա մասին, որ առողջ մարդկանց պետք չէ դիմակ կրել։ Հարց. իսկ կորոնավիրուսի պայմաններում ով է առողջ մարդ, ով գիտի ինքը առողջ է, թե ինքը առողջ չէ։ Այս վիրուսի ամբողջ տրամաբանությունը եւ նենգությունը հենց դրա մեջ է, որտեվ դեպքերի արդեն ասացի, որ 70%-ը նույնիսկ ասիմպտոմ են։ Այսօր մենք եղել են ժամանակաշրջան, երբ նույնիսկ առանց որևէ բանի, բողոքի կամ առանց էական ցուցման, որևէ կոնկրետ ցուցման, մարդկանց են տեստավորել եւ դրական պատասխան եկել, այսինքն մարդու մոտ հաստատվել է կորոնավիրուսը։ Եվ հետեւաբար այսօր մենք փորձում ենք անել այնպես, որ մենք կորոնավիրուսը մաքսիմալ կառավարելի լինի, եւ այո, դիմակների հետ կապված էլ մտեք մասնագետները, ակադեմիկոսները նույնիսկ վիճում են իրար հետ, բայց մի բան կարծես թե հստակ է, որ խոսքը ոչ այնքան չվարակվելու մասին է, ինչքան ուրիշներին չվարակելու մասին։ Եվ կա պրոբլեմ, մենք չգիտենք հիվանդությունը, մենք չգիտենք ովքեր են հիվանդ եւ ովքեր առողջ։ Եթե մենք դա իմանայինք 100%-ով բոլոր խնդիրները, ընդ որում ոչ մի տեղ չգիտեն, որտեվ ասիմպտոմ դեմքեր այնքան շատ են, որ կարող է հիմա այս սենյակում գտնվող մարդկանցից այդ թվում ես կարող է վարակված լինենք կորոնավիրուսով եւ ոչ մի սիմպտոմ չունենանք։ Եվ դա պարզվի, կարող է նաեւ 14 օր, 20 օր անցնի, մենք առանց որևէ բուժման այդ վիրուսը անցնի ու մենք տենց էլ գլխի չընկնենք։ Այսօր աշխարհում իդեպ այդպիսի հետազոտություններ են արվում, մարդկանց համատարած հետազոտում են, թե ինչքան իմունային հետազոտություն են անում հասկանալու համար, թե ինչքան մարդ է հիվանդացել, առողջացել առանց բժշկական միջամտության։ Ինչ վերաբերվում է դիմակներին, այո, եղել է ժամանակաշրջան, որ չի եղել դիմակ, նույնիսկ ինչ գնով ուզում են 200, 300, թե 500։ Դեֆիցիտ է եղել, հիմա Հայաստանում արտադրություն կա եւ մեր կոչն է իմիջիալուս պարտադիրությունը, եթե չեմ սխալվում, վերաբերվում է փակ տարածքներին։
Եվ առողջ մարդկանց մասին այդ խնդիրը այդ ձևակերպում հենց նրբություն է տա մենք չգիտենք եթե իմանայինք որ այ ինքը վիրուսակիր են մյուսները վիրուսակիր չեն հարցը կլուծվեր Եթե մարդկանց դեմքին ասենք ենթադրենք ով որ կորոնավիրուսով վարակված է դեմքին մի հատ նշան լներ որ տենայինք ասենք վայ կորոնավիրուսով հիմա մարդ կլուծվեր այդ հարցը Մենք չենք մոտենա ինքը կիմանար որ ինքը հիվանդա չէր մոտենա զգուշ կլներ Դրա համար հիմա բա ինչի են բան անում Այդ նույնն է որ ասեն գիտեք ինչ այդ բաները սահմանափակումները որ այդ որ մցրել են այդ տանը մնալու սահմանափակումը Առողջ մարդու տանը մնալը ոչ մի օգուտ չի բերում Կորոնավիրուսի կանխարգելման առումով Առողջ մարդկանց ինչ եք տանը փակում Հա ճիշտ են անում, որովհետև չգիտենք, եթե իմանանք առողջնովա, անառողջնովա, առողջին կասենք դու գնա քո գործին, ով որ վարակված է իրան էլ կասենք եկեք ձեզ բուժենք։ Ավելին ես ասացի, որ մարդիկ կան հիվանդանոց են, գնացել են հիվանդանոցում 14 օր, 20 օր անցկացրել են Դրական ախտորոշմամբ գնացել են բացասական ախտորոշմամբ դուրս են եկել միջև իրանք չեն հավատում ասում են մենք հիվանդ չենք եղել որտեղ մեր դեպքերի 70%-ը ասիմպտոմ է արդում ասում են մենք հիվանդ չենք եղել մարդու համար հիվանդ լինել ինչ է նշանակում նշանակում է հազալ փռշտալ վատը զգալ ինքնազգացողության վատացում ունենալ եւ այլն Բայց մեր հիվանդների 70%-ը չունի ոչ մի սիմպտոմ, ոչ հազում է, ոչ փռշտում է, ոչ տաքություն ունի։ Բայց սրանում էլ էս հիվանդության նենգությունն է, եւ այս նենք հիվանդության դեմ հասցեական պայքար չկարողանալ անհնար լինելու պատճառով ընտրվում են պայքարի համատարած մեջոցները, որ գոնե ոչ թե դարմատախիլ անելու, այլ գոնե որոշակի իրավիճակը կառավարելի պահելու համար։ Սա է ամբողջ պատմությունը եւ նաեւ չենք կարող մենք այսօր արձանագրում ենք որ մի տարի նվազագույն այս վիրուսային պայմաններում ենք լինելու եւ պետք է այո ճգնաժամ է պետք է բոլորս մեզ նեղություն տանք տուժենք եւ վնասներ կրենք որպեսզի հաղթահարենք այս ճգնաժամը չդառնա ազգային աղետ